Պարոն Մանուկյան 5-րդ օրն է, ինչ նորընտիր խորհրդարանը սկսել է իր աշխատանքները եւ հետաքրքրականն այն է, որ իշխանությունը անձամբ հայտարարեց, որ զրոյական կետից են սկսում, որ բարեվարկության կանոններին պետք է հետևեն եւ որ Ռուբեն Ռուբինյանը անձամբ այդ ամենին պետք է վերահսկի, որ իր նախագահությամբ թույլ չտրվի ինչ որ տհաճ միջադեպեր, բայց մենք երեք տեսանք, ականատեսակ եղանք, որ լարվածություն արդեն իսկ կա իշխանության եւ ընդդիմության միջև։ Իհարկե ձեր խմբակցության մեջ չէր այդ լարվածությունը, բայց այս օրերի քննարկումներում տեսնում էինք, թե ինչպիսի սուր արձագանքներ էր լինում նաև ձեր խմբակցության падգամավորների նկատմամբ։ Դուք վստահում եք իշխանության այդ այսպես կոչված խաղաղության նարատիվներին, ինչ եք կարծում այդ բարեվարկության կանոնները, որ իրենք կարծես սահմանել են, արդյոք դրան հետևելու են, թե ոչ։ Անկեղծ չեմ կարողանում հավատալ, այսինքն իրենց գործելավեճը կամ որոշ падգամավորների ընդունենք Հայկ Կոնջորյանի ելույթը, պահվածքը չի հուսադրում, որ այնուամենայնիվ իրենք գնալու են դրան, բայց նաև չի կարելի չգնահատել, որ Ռուբեն Ռուբինյանը փորձ է կատարում, այնուամենայնիվ ինքը փորձում է զսպել ու էդ էլ է նկատելի, որ փորձում են գնալ դրան, բայց փաստն արձանագրում ենք ու նաև ես չեմ հավատում դրան։ Ինչու՞։ Իրանց անցած ճանապարհը եւ վերջին մի քանի կոնկրետ հստակ Հայկ Կոնջոյանի ելույթը չվախենակ, այս չանեք ինչ որ sense պահված փոխանակ ներողություն խնդրես ամբողջ բացահայտումները, որը տեղի ունեցավ, այսինքն մենք խոսում ենք երևույթի մասին, պետական պաշտոնյա բարձր, պետական հիմնարկի բարձր աշխատավարձ ստանալու մասին։ Իսկ մենք չենք խոսում ինչ-որ մեկի նեղանձնական թեմաներից ու իր պահվածքը, իր մոտեցումը կամ իր եղբոր այդ առերևույթ խաբբայությունը, որ թե խարդախությունը, որ ինքը իմացել է, պարտավոր էր գնալ ինքը դիմել ոստիկանություն, քննչական կոմիտե, կապ չունի քո եղբայրն է, քո որդին է, թե մյուսն է, եթե դու տեսնում ես, որ կա հանցագործություն, դու պարտավոր ես ընթացք տալ այդ process-ին։ Բայց ինքը ասել է ինձանից հեռու, դա ես ցիտում եմ այդ ընկերության իրավաբանի խոսքերը։ Ծառավել քան վստահ եմ, որ այդ գործը կկոչեն իրենք։ Հետևաբար, այս պայդրությամբ դա նկատելի չէ։ Ինչպես նաև երեք մենք տեսանք, որ նաև անձնավորություն падգամավոր, որը մինչ այս պահը պատկերացնում է, որ ինքը ֆեյքերի պոակի կամ ինչ որ ֆեյք account-ի դիմաց նստած է։ Այսինքն սուտ բաներ է խոսում, Աֆրիկայում ոսկու հանք։ Այդ մարդը այնքան ֆեյք է, որ ոսկու հանքը չի պատկերացնում կամ չի պատկերացնում ինչ է։ Ես նաև եթերով եմ ասում, բերեք, ցույց տվեք։ Ցույց չտվեցիք, դրանից հետո միշտ ձեզ այդ ստվերի պես հետևելու է, որ դուք սուտ եք խոսում։ Բայց այդքանով հանդերձ նորից եմ կրկնում, կան մարդիկ, ովքեր փորձում են որոշակի չափով բարևարք գտնվել։ Դուք 2 օր առաջ միջանցքում խորհրդարանի Բաբկեն Թունյանի հետ այսպես մի փոքր բանավեճ ունեցաք եւ խոստացաք, որ կապացուցեք իր տորիչելյան դատարկությունը, ի վերջո դա տնտեսական ինչ-որ թվերի հետ էր կապված, դուք իր հետ խոսակցություն առանձին ունեցաք, այդ ձեր ասածը ապացուցել եք, ինչին էր վերաբերում։ Տեսեք, ոչ թե իր քաղաքական գնահատականների տորիչելյան դատարկությունը, որովհետև ինքի մեջ սովորել է, չեմ կարող ասել, որ ինքը անգրագետ է, չէ, այդպես բան չեմ կարող ասել, բայց այն ինչը ինքը օգտագործեց, դա տնտեսագիտության մեջ նոնսենս էր, ու ես դա ազգային ժողովի անվանիտի ցույց տվեցի, ասում էր պետության ֆինանսավորում չի եղել, այնինչ պետությունը ցույց դրեցի, որ շուրջ 3.2 միլիարդ դրամ փող է տվել Հայփոստին, մի հատ 1.9 միլիարդ դրամ կառավարության որոշմամբ կանոնադրական կապիտալի համալրում եւ մյուսը բաժնետոմսեր իրանք ընդունում են ամբողջությամբ պետական սեփականությունն է Հայփոստը։ Եթե Հայփոստից ինչ-որ մի բան վաճառվում է, դա պետությանն է, ու եթե Հայփոստը աշխատել եկամտաբեր, իրենք այդ փողը վերցնեն ուրիշ նպատակով կծառայեցնեն, բայց վերցրել են նորից տվել են, որ չսննկանա, չփոշիանա, եւ հետեւաբար այս փաստերը խոսելուց մարդ պետք է մի քիչ անալիզ անի։ Ես հասկանում եմ, միգուցե պահանջված է կուսակցության կողմից խնդիր են դրել, որ ինքը նեստանմանատիպ մտքեր արտահայտի, բայց դա տենց չի։ Ինչպես նաեւ որ ասում են աշխատանքային ֆոնդը չի ավելացել, ես ասում եմ, որ մել եմ պատրաստ համակարգիչը դնում ենք եթերով հետևում ենք, ասեմ, ինքը ասլա պատրաստ եմ, անպայման դա կլինի, անպայման, ես էլ ազգային ժողովի անվանից ասել եմ, ու մի անգամ էլ ասեմ, այդ որակավորումը, որ կա, անձին տրված չի, այսինքն այդ մտքին, որ ու մենակ իրեն չի դա վերաբերվում, դա վերաբերվում է բոլոր քպեականների այդ մտքին, որ իրանք արտահայտել են, որ պետական ֆինանսավորում չի եղել, դա կեղծիք է, եղել է ու շատ մեծ, ու ոչ թե 1.9 միլիարդ է եղել, 3.2 միլիարդ է եղել։
Հիմա ձեր միջև տեղ ունեցած այդ երկխոսության արդյունքում ինչ եզրահանգման եք եկել։ Ես սենց ասեմ, ես հիմա պնդել եմ, հիմնավորել եմ ազգային ժողովի ամբիոնից։ Դրանից հետո հաջորդիվ կարծում եմ դեռ երկար ժամանակ կունենք, առիթը կունենք, շփվենք։ Դեռ ինչ որ զարգացումներ կլինի։ Դա սենց ասեմ, եթե ինքը ընդունեց, ասած որ գիտեք ինչ կա, այո, ճիշտ էր, ես չէի նկատել, ես այդտեղ ասելիք կարծում չունեմ։ Եթե հակառակը պնդեց, իհարկե կունենանք։ Եվ պարոն Մանուկյան, տեսեք, այս օրերին կրկին իշխանությունը հիշեց Մանվել Գրիգորյանին, այդ փաստն էին շահարկում եւ բնականաբար դուք նաեւ հայտարարեցիք, որ ձեր անցյալից ամաչելու որևէ պատճառ չունեք։ Ըստ ձեզ ինչու է իշխանությունը շարունակաբար թիրախավորում Մանվել Գրիգորյանին։ Տեսեք, իրանք այստեղ խնդիրը Մանվել Գրիգորյանը չի, խնդիրը ես չեմ, հասկանում եք, իրանք ինչ-որ բան պիտի գտնեն իրենց մտածելակերպով, որպեսզի թիրախավորեն իմ մտքին։ Այսինքն այն փաստարկված հիմնավորումը, որ ես բերում եմ, սա, իրանք այդ փաստերին չեն կարողանում շրջանցել, չեն կարողանում ասել, որ դու քո փաստերը սխալ են, սուտ են, ու խոսում են Մանվել Գրիգորյանի մասին։ Տեսեք, մի պահ ապտիորի պատկերացնեմ, ես դավաճանած լինեի, իմ սկզբունքները դավաճանացել նայի իմ ղեկավարին, իմ քավորին։ Այս պայլը ֆռալու են ասեն, դու Արցախ հերոսին դավաճանողներ, դավաճանի մեկ ձենդ կտրի։ Այսինքն այսօր իրանք շարքերում համալրված են Մանվել Գրիգորյանի օգնականներ, սանիկներ, մի մեծ աստղաբույլ։ Մեկի անունը կտամ Անանիկ Ոսկանյան։ Երբ որ գնում է Անանիկ աղոհացով իրանց դիմավորում է արդիկում, դրանից առաջ որ Մանվել Գրիգորյանն ասի մեռիկ մեռնեմ, այդ հրապարակել եմ։ Իրանք այդ մարդուն տեսնելուց որ մոտիկ անում են, սկսում են Մանվել Գրիգորյանից խոսել, թե չեն սկսում Մանվել Գրիգորյանից խոսել։ Ես չեմ ուզում մի քիչ շատ խոսել, որովհետև դրա վերաբերյալ ես ելույթ ունեմ ու փաստարկված ելույթ ունեմ, էլի իրանց հետ, դրա պատասխանը իրանք բոլորը կստանան։ Ու գիտեք ոնց է, երբ որ ես եկել եմ ազգային ժողով, ես այդ բոլոր ռիսկերը գնահատել եմ, որ այս մարդիկ խոսելու են Մանվել Գրիգորյանից, խոսելու են, չգիտեմ, իմ կինը որ ստեղ էր աշխատում, բայց չեն խոսալու այն ստորությունից, որ իմ կնոջ նկատմամբ են իրենք արել։ Տեսակ փաստերը երբ որ ցույց տվեցի, գիտեք ոնց է, երբ որ իրանք եկան իմ կնոջ ասին դու դուրս պետք է գաս, եսի դուրս պետք է չգաս։ Գլուխը քարին են տվել, այսը պատին են տվել, ու ես հասել եմ իմ այն կետին, որ իմ կինը մնացել է այստեղ աշխատելու։ Պատկերացնեք, ինչքան ստոր պիտի լինես, որ 6 ամսական հղի կինը նամակագրում կոവിഡ്ի ժամանակ ու օրենքով ինքը պետք է չաշխատի, ասում է խնդրում եմ իմ աշխատանքը կազմակերպեմ հեռավար, ասում են մնալ ձեռնպահ։ Կամ դեկրետի մեջ արդեն լինում երեխան ծնվելուց հետո աշխատանքից հեռացնում են։ Ինչի համար եմ այս պատմում։ Այս խնդիրները հերթով գալիս է, հետո հիշեցին իմ մահացած հորը, այդ թեմային էլ եմ անդրադառնալու։ Հետո իրանց ասել եմ մնաց լա 3 հատ քեյս մանեք եք գտեք, տեսնեմ ով առաջին եք գտնի, դրանից դա պրծնում է։ Այդ բոլոր ռիսկերը ես գնահատել եմ, ես շատ լավ հասկանում եմ, որ կա այս կետերը, որ իրանք կսկսեն թիրախավորել։ Իրանք սկսեն թիրախավորել, խոսել։ Օրինակ Ավիան Տիգրանը ավելի կրեատիվ էր։ Իրանք այդքան կրեատիվ չեն կարողանա։ Ավիան Տիգրանը օրինակ կանգնում էր, ասում էր, բան շրջանայինում դու կաֆե ունես։ Գնում է այդ կաֆեների սաղ դռները խփում է, ուղի եթերով, տերին ասում է եկել եմ, էսի իմն է, էլի տվեք ինձ, ասում են չէ, կներեք, չէ, ասում են կներեք, ձեզ ճանաչում ենք, բայց մի անլուրջ է, ինչ եք եկել, ուզում ես մերն է։ Ասում են, բայ կներեք, Տիգրան Ավիանն ասում, այս պատտվում է, էլի, բայց օրինակ գոնե Տիգրան Ավիանին հասկանում այդ մարդուն երևի հումոր կար, այդտեն շարշուրաները այդ կողմից էր անում։ Այս մարդկանց մոտ սկսում են բացահայտել մանրից, էլի, ու նաև իրանց այսօր ժամանակ կտամ, ասում ժողովուրդ, եկեք գնահատականները տանք հերթականությամբ, էլի, բայց հետաքրքիր բաներ եմ խոսալու, չեմ ուզում ձեր եթերով ասեմ, ամբիոնից հետևեք շատ հետաքրքիր պատասխաններ։ Այսօր էլ սպասենք այդ ելույթին, թե։ Տեսեք, այսօր Վարդևյան Արամի ընտրությունն է, ես կհետևեմ ընթացքին ձևով է գնում, որովհետև բովանդակային ելույթ է կլինի, բայց դրանից բացի նաև այդ ելույթի ժամանակ պլանավորում եմ պատասխանել ԿՊ-ականներին։ Ու իմիջիայլոց մեկը բացահայտեմ այդ քեյսերից մեկը չկա, այսօր ինձ դատում էին, այսօր իմ դատն էր, ես 5 տարվա մեղադրանք եմ ինձ առաջադրել այդ դատներին։ Գիտեք էդի որ դատն է, յոգուրտի հայտնի դատը։ Այդ յոգուրտի ակցիայի համար ինձ 5 տարվա մեղադրանք են առաջադրել։ Մի ակնկալում եմ, որ ինչ-որ մի հատ ԿՊ-ական հելնի ասի, դուք գիտեք, որ մեզ Հրոպե Մանուկյան հանցագործ է, ինքը 5 տարով դատվելու է, ինչ-որ մեկն ինձ տանում էր կալանքի, չի ասում հերթական քաղաք բանտարկյալն են սելնելու, այդ գործն է երևի, տեսնենք ինչ է գալի գլխիս էլի։